Türk'üz. Երևի առաջիններից մեկն է ստեղծել նոր միկրոֆոն անգեծերս բարձ Հավա յարա ներկայանալու իմացով Հավա գիծ Շնորհակալություն։ Հիմա ուշադրություն։ Ես շատ կարճ եմ ասելու։ Առաջին ասելիքս նա կլինի, որ բոլորը կհիշեք, որ խոսնակներից, տեղակալներից ազգային ժողովի, որ մի հատ հոպար կա, որ ասեց հոպար կնայես մեր կողմ, աշկով կանեն, սաղ տոշնյա, Ռուբինյանը, Հասանովին որ ասեց։ Հիմա այդ հոպարը թող գա, նայ ժողովրդի կողմ, ու իրա գործը անի։ Ժողովուրդ մի լոպ էլ կներեք։ Առաջարկում եմ, որ խուբ խուբ հաս են տալի, մանսը ավելա, պատրաստի մասնակից եմ, լոպ է ախպերս։ Ասեք ավելի խելամիր ճիշի լինի, որ այդքան դեպուտատուներ ընդդիմությունը, մի լոպ է մերնքը, դիզի լավ է ճանաչում։ Բայդ խելամի բան եմ ասում էլի, ասեք դեպուտատերը, ասեք ամեն մեկը, թող 20 հոգիա, 30-40 հոգիա, ժողովուրդ հետը հետները լինեն, գնա թող դեպուտատները մտնեն այդ ահատերների տունը, որպիսի մենք ասենք մենք չգնանք մտենք, այնտեղ չգիտեմ, անախորժությունը փուռ է տակ։ Թող ենք մտնենք, մենք իրենց կողը կայնացենք։ Այդ ավելի ճիշտ է, քաթը ծնգնենք, ասեմ անգամ ի՞նչ անենք։ 35 դեպուտատ է թողել են, այսքան ժողովուրդ ախպեր ջան, կողները կայնում ենք 50-100 հոգով, ի՞նչ, հասնելը մտնում ենք, թող մտնենք թույլը կի տունը, մենք էլ այս կողը մեջքի կայնացենք, խոսում են ի՞նչ են անում, մենք էլ դա ի՞նչ ընդ որպես հավներ տանեն։ Ես իրականում